Ողջունում եմ բոլորին, իմ շատ սիրելի հետևորդներին, բարեկամներին, հարազատներս, ինչպես եք։ Շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին, այսօր պատրաստելու եմ դասական բիսկուիտ, բայց կակաոյով։ Ինչի համար եմ մտածել առանձին տեսանյութ նկարել, որովհետև շատերը ինձ միշտ հարցնում են, ինչպես կլինի ալյուրը, որքան քչացնենք, որքան շատացնենք, երբ որ կակաոյն ավելացնում, չէ՞ որ այն ամեն դեպքում փոշի է, թանձրացնող հատկություն ունի, ինչպես անենք եւ այլն։ Լիքը-լիքը հարցեր, մի շարք հարցեր, որոշեցի այսպես պատրաստենք միասին բիսկվիտ, դասական բիսկվիտ, որը պարունակում է կակաո։ Բաղադրիչներն են 5 ձվով ենք պատրաստելու, սիրելիներս, 22 սանտիմետրանոց տապակի մեջ ենք պատրաստելու, կամ 22, կամ 20, կամ 24, որն էլ անեք կլինի։ Օգտագործելու ենք 180 գրամ շաքարավազ, օգտագործելու ենք 130 գրամ ալյուր և օգտագործելու ենք 40 գրամ կակաո։ Եթե դուք ցանկանում եք, որպեսզի ավելի մուգ լինի ձեր բիսկվիտը, պարզապես պետք է 10 գրամ, 20 գրամ ավելացնելուց քչացնել ընդամենը ալյուրի քանակից։ Ինձ թվում է պարզ բացատրեցի։ Եթե դուք ուզում եք ավելի շատ լինի, մի ճաշի գտալ կամ երկու ճաշի գտալ, պարզապես կշռեք, այդ նույն ձևով քանակությունը նույն կշիրը հանեք ալյուրից, որպեսզի ճիշտ ստացվի ձեր բիսկվիտը։ Հիմա ինչ ենք անելու։ Նախ միասին ենք պատրաստելու, առանց սպիտակուց, դեղնուց առանձնացնելու։ Պարզապես մի քիչ երկար ենք հարելու, այս դեպքում մի քիչ երկար ենք հարում, ձուն սենյակային ջերմաստիճանի է, խորուր չեմ տալիս սառը վիճակում, որովհետև այն արագ բարձրանալու է, փրփրելու է, սպիտակելու է, բայց խապուսիկ է լինում, խորուրդ եմ տալիս, որպեսի ինքը դանդաղ գործողությունը կատարվի, բայց ռեալ ու ստաբիլ բիսկվիտ ենք ստանալու։ Սկսում ենք հարել և աստիճանաբար 3 անգամից ավելացնելու ենք շաքարավազը։ Ավելացնում եմ շաքարավազը և շարունակում հարել։ Վերջ, ամբողջ ավելացնում ենք ու այլևս չենք կանգնեցնում և շարունակում ենք հարել։ Ես արդեն մեկ անգամ հատակի մասը այսպես գթալով խառնում եմ, որովհետև հարիչի ոտիկը չի կպնում երբեք հատակի մասին և ձու շաքարավազ է մնում, այսպես դուք է ձզել եմ խորհուրդ տալիս, եթե ձերքի հարիչ չէ, այսպես ավտոմատ ձևով է կատարվում, դուք էլ արեք, երևի 2 րոպե էլ կհարեմ ու արդեն բավականին լավ գեղեցիկ սպիտակել է, պատրաստ է արդեն։ Հիմա ես ձեզ ուզում եմ ցույց տալ, երբ եք հասկանում, որ պատրաստ է։ Երբ որ այսպիսի նախշեր եք անում, տեսնում եք, երեսին է մնում, ինքը փոսիկ չի առաջանում, երբ որ փոսիկ է առաջանում, ներս է մտնում խմորը, նշանակում է դեռ պատրաստ չէ, բայց ինքը շատ հանգիստ կարողանում եք նախշեր անել, նշանակում է պատրաստ է։ Հիմա արդեն կակաոն և ալյուրը քիչ-քիչ մաղի միջոցով անպայման նախ հավասար է բաշխում և երկրորդն է թթվածնով հարստացնում ենք։ Մեկ օրինակ նույնպես, տեսնում եք, ես կակաոն ամբողջությամբ 40 գրամ, կարելի ասել 40 գրամ փոշի է, բավականին ծանր է թեթև ձու ձվի համար, տեսեք ինչ եմ ուզում ասել, որ ինքը այսպես մակերեսին մնում է, անմիջապես չի ընկղմվում, ուզում եք մի քիչ երկար էլ պահենք, դուք կհամոզվեք, որ ձուն լավ է հարվել, այդ ժամանակ դու կարող եք պարզ իմանալ, հասկանալ, որ ձուն լավ է, արդեն պատրաստ է, այսինքն, երբ որ մենք փոշի զանգվածը մաղով անց ենք կացնում, ինքը այսպես գեղեցիկ, հարթ մակերեսին մնում է, անմիջապես չի ընկղմվում հեղուկ մասային, նշանակում է լավ է հարված։ Հիմա այսպես վերևից ներքև զգուշությամբ, որպեսզի այս գեղեցիկ խմորը չփչացնենք,
Այսպես սիրուն վերև ներքև ենք անում, նույն ձևով էլ ալյուրը, 2-3 անգամից էլ ալյուրը մաղով անց ենք կացնում և սիրուն, կարող եք և փայտե գթալով, կարող եք ձերքի հարիչով, ինչով ուզում եք, խառնեք, որպեսզի լավ խառնվի։ Ինչպեսի Անուշ հոտ է գալիս այս կակաոյից, չեք պատկերացնի, դուք էլ աշխատեք լավ որակով կակաո օգտագործեք, որովհետև ցավոք սրտի բավականին այլ նյութեր են խառնում, համոզված եղեք, որ լավ կակաո է, նոր ձեռք բերեք։ Հիմա էլ ալյուրը, ես 2 անգամից կանեմ, բայց խորհուրդ եմ տալիս, միշտ մի քիչ, քիչ-քիչ արեք, որպեսզի խմորը անմիջապես ծանրություն չզգա, ու հետո արդեն լավ էլ կխառնվի։ Ջեռոցը միացնում ենք, խելու ենք 170 աստիճանում կամ 160 աստիճանում, ինչու եմ ասում, կամ, կախված է ձեր ջեռոցից, սիրելներս, եթե ձեր ջեռոցը լավ ջերմությունը պահպանում է, դուք վստահ եք, որ լավ պրոֆեսիոնալ ջեռոց ունեք, 160 աստիճանն էլ բավական է, ու թխվելու է 40 րոպեին, 40-ից 45 րոպե, բնականաբար սկզբից չենք բացում դուռը, թողնում ենք, որպեսզի ինքը 40-45 րոպե թխվի, հետո հանգիստ կարող են բացել և փայտիկի միջոցով համոզվել ինքը արդեն պատրաստ է, թե ոչ։ Բայց քանի որ ես գիտեմ, որ ոչ մեկն էլ իր տանը չունի այնպիսի ջեռոցներ, որ պրոֆեսիոնալ են, 170 աստիճաններ հնարավոր է, որ բավական է, բայց 160-ում էլ էլի լավ է թխվել, ու չանհանգստանաք, 160-170 շատ մեծ տարբերություն չի տալիս տնային ջեռոցների դեպքում։ Ես թավայի եզրերը, կողքերը ոչինչով չեմ պատել, ոչ կարակ, ոչ ձետ, ոչ ալյուր, արագ աշխատեմ, որովհետև ձույ ամեն դեպքում գիտեք, որովհետև այսպես ավելի ճիշտ է, խմորը կարճվում է եզրերից և նստելու հատկություն չի ունենում, բայց աշխատեք ջեռոցը մի 20 րոպե շուտ, կես ժամ շուտ նույնիսկ խորհուրդ եմ տալիս, միացրած պահեք, որովհետև ջեռոցը պետք է լավ տաք լինի, դա շատ կարևոր է։ Մի ատամի փայտիկ ենք վերցնում, մի քանի անգամ կենտրոնից մինչև հատակը համոզվում ենք, որ հասնում է, այսպես պտտում ենք, ավելորդ օդը, որը մենք ձեռք ենք բերել հարելուց, դուրս ենք անում, որ ավելի ճիշտ լինի, այսպես մի քանի անգամ, հետո մի քանի անգամ առանց վախենալու վերև ու ներքև ենք անում և ուղարկում ենք ջեռոց։ Սիրներս, բիսկիվիտ արդեն պատրաստ է, եզրերը այսպես մի փոքրիկ թողեիք 5-10 րոպե հանգստանա, որպեսի հեշտ աշխատեք, կպած է, հիմա զգուշությամբ կտեսնենք, ես եք հրաշք, կարող եք ցանցի վրա պահել շրջած վիճակում, որպեսի ինքը շատ հեշտ արագ գլուխ գա, սարի, թուղթը կպոտենք, այսպես, սեք ինչտա բիսկիվիտ ստացանք։ Ես թեկուզ, որ տաք վիճակում է, բայց կկտրեմ, որպեսզի տեսնենք նախ ինչպիսի տեսք ունի ներսից, մի հատ էլ կկտրեմ, դեռ շատ տաք է, տեսնում եք, որ գոլորշի է բարձրանում, շատ հանգիստ կարող եք 3 շերտի բաժանել։ Տեսեք,
Ai tesec. Nuinis zainit lăsvume, vor inca inchkan tetev, lav tăhvat, voci țandăr hămure. De ințirelineres, duc el patra steak, am paiman patra steak, chisvec zeș, necarnereo, uharchec, ismen că tesmen ca jor tesaniotin. Ies cremem patra steak, șutov că patra steak naiev, ais biscuitov, șat hameh tort.